Դերասանուհի հաղորդավարուհի Նազենի Հովհաննիսյանը մշտապես հանդես է եկել հակաիշխանական հայտարարություններով, նա երբեք էլ չի սատարել իշխանությանը։ Այս անգամ դերասանուհին Instagram-ի ստորիատվածում հրապարակել է հետևորդներից մեկի վիրավորական նամակը, որում նշված է հետևյալը. Նազենի, թքեմ, երեսիդ, անասունի ծնունդ։ Ինչինի պատասխան Նազենին ստորի հատվածում հրապարակել է տվյալ հաղորդագրությունը եւ մակագրել է. Ուզում եմ ասեմ, որ այս տիպի գրողն ինքն է կենթանուց ծնված ու ափսոս, որ հայ է, հազար ափսոս, գրել է դերասանուհին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։